Ողջույն, սիրելի հին ու նոր հետևորդներ։ Այսօր միասին կատարելու ենք իմ եղունգների կոլեկցիան, ինչպես նաև խոսելու եմ այն անակնկալի մասին, որի մասին ասացի նախորդ հոլովակում։ Ես հուսով եմ, որ շատ հետաքրքիր և շատ սպասված հոլովակ է ստացվել։ Գնացինք։ Նախ եւ առաջ հեռացնում եմ գելակը, որը արդեն ամսից ավելի է, ինչ կրում եմ։ Նախկին աշխատանքը պոլիգելով լիցք է եւ գելակ։ Կարծում եմ բոլորը տեսել եք այդ հոլովակը, իսկ եթե ոչ, կարող եք փնտրել եւ դիտել։ Նախկին գելակը հեռացնում եմ մինչեւ բազայի շերտը, չվնասելով թե բազան, թե պոլիգելը։ Իմ ալիքում կա մի հոլովակ, որտեղ մանրամասնորեն բացատրում եմ, թե ինչպես է պետք կերամիկական ֆրեզայի օգնությամբ հեռացնել գելլակը, որպիսի չվնասենք թե նախկին բազայի շերտը, թե բնական եղունգը։ Սա նույնպես շատ կարևոր ինֆորմացիա է հետագայում աշխատանքը շարունակելու համար։ Հակառակ կողմից հարթեցնում եմ առաջացած աստիճանները և հեռացնում եմ փայլը, ինչպես նաև միանգամից կարճացնում եմ այնքան, որքան ինձ հարկավոր է։ Այդպես եմ վարվում բոլոր 5 եղունգների հետ։ Այս հոլովակում դեռևս միայն ձախ ձեռքի եղունգներն եմ հարդարելու։ Հարյուր գրիտ ունեցող խարտոցի օգնությամբ խարտում եմ եղունգները և տալիս եմ վերջնական ձևը։ Ընտրել եմ 100 գրիտ, որովհետև խարտելու եմ պոլիգելը, այլ ոչ թե բնական եղունգը։ Բնական եղունգի դեպքում կարող ենք ընտրել 240 կամ 180 գրիտ ունեցող խարտոցներ։ Այս խարտոցը երկու կողմանի է, որի մի կողմը 180 է, իսկ մյուս կողմը 100։ 100-ով խարտեցի պոլիգելը, իսկ 180-ով միանգամից հեռացնում եմ աճած հատվածի բնական փայլը։ Բոլոր եղունգներին խարտոցի օգնությամբ վերջնական տեսքը հաղորդելուց հետո փուշերով առաջացնում եմ գրպանիկներ կուտիկուլայի հատվածում և սկսում եմ աշխատել ալմազե կապույտ նշում ունեցող սրածայր բլամիա կոչվող ֆրեզայով։ Երբ որ ֆրեյզերը միացրած է forward-ի վրա, ապա մաքրում ենք ձախակողմյան սինուսները, իսկ ռևերսով մաքրում ենք աջակողմյան սինուսները։ Եվ հենց ռևերսի օգնությամբ այս պահին վեր եմ բարձրացնում կուտիկուլան, որը հեշտացնում է հետագայում կտրելու գործընթացը։ Եվ բացի այդ էլ կուտիկուլան վեր բարձրացրած ժամանակ, երբ որ խոզանակով մաքրում եմ, արդեն ավելի հստակ է երևում, թե ինչ է մնացել մաքրելու։ Իսկ հիմա արդեն, երբ որ կատարել եմ այդ նույն գործողությունը բոլոր կուտիկուլաների հետ, կարող եմ հանգիստ կտրել և հեռացնել ավելորդ կուտիկուլան։ Իմ մկրատները հիմնականում պատկանում են ստալեքս ֆիրմային։ Իսկ հիմա արդեն սկսվում է ամենահետաքրքիր փուլը։ Եղունգները փոշեզրկում և յուղազրկում եմ և առաջին շերտ բազան պատում եմ շատ բարակ։ Այնուհետև չորացնելուց հետո հենց առաջին բարակ շերտ բազայի վրա նկարում եմ այսպիսի սպիտակ անհամաչափ բծեր։ Կրկին պատում եմ բազայով, սակայն այս անգամ արդեն կատարում եմ ինքնահարթեցում։ Դե բնականաբար սպիտակ նախշերը չորացրել եմ լամպում։ Իսկ ինքնահարթեցում կատարելու համար առաջինը եղունգը պատում եմ բարակ շերտով և դնում եմ մի կաթիլ, որը փորձում եմ տարածել, որքան հնարավոր է հարթ։ Այնուհետև չենք մոռանում ձեռքը պահել հակառակ։ Հակառակ պահած ժամանակ վրձինով օգնում ենք մեր դրած կաթիլին, որպիսի այն կուտակվի այնտեղ, որտեղ որ հարկավոր է, որպիսի ստեղծենք ճիշտ ապեքս։ Ինքնահարթեցումը չորացնելուց հետո կրկին ավելացնում ենք սպիտակ նախշեր։ Եղունգները չորացնում եմ լամպում, այնուհետև ծածկում եմ կամուֆլյաժ բազայով, որի գույնը ի դեպ ես ինքս եմ պատրաստել։ Ինչպես տեսնում եք, մեր սպիտակ նախշերը ավելի խորացան և ստացվեց մարմարի էֆեկտ։
Նրա վրա նորից ավելացրել եմ սպիտակ նախշեր եւ դիզայնը ավելի հետաքրքիր դարձնելու համար ավելացնում եմ փայլատի թեղի կտորներ։ Փայլատի թեղները ամրացնելուց հետո մեր աշխատանքը ֆիքսելու համար եղունգները պատում եմ տոպով եւ չորացնում եմ լամպի մեջ 60 վայրկյան։ Արդյունքում ստացվեց այսպիսի նուրբ դիզայն։ Իրականում ես վառվռուն գույների կողմնակից եմ եւ ավելի հաճախ գրում եմ վառ գույներ։ Սակայն այս դեպքում կարծես ցանկացա ավելի նուրբ դիզայն կատարել։ Այս պահին այս աշխատանքը արդեն գրում եմ 3 շաբաթ եւ այն իդեալական վիճակում է։ Կարծում եմ կրկին հոլովակ կնկարահանեմ։ Իսկ այս պահին դուք տեսնում եք ձեր կատարած աշխատանքները եւ որից հետո վերջապես անակնկալի մասին եմ խոսելու։ Ասեմ, որ օրեցօր հիացնում եք ձեր կատարած աշխատանքներով եւ քանի որ ես պատրաստվում եմ ֆոտոների վերաբերյալ հոլովականելուն, բոլոր ցանկացողները կարող են ուղարկել իրենց աշխատանքները, որպիսի միանգամից հոլովակով քննարկենք։ Իսկ հիմա արդեն ձեզ շատ չեմ տանջի եւ անցնեմ իմ անակնկալին։ Նախորդ հոլովակում ես հարցրեցի, թե ինչ եք կարծում, թե ինչ անակնկալ պիտի լինի։ Ձեզանից շատերը գրեցին մեկնաբանություններ, ոմանք սխալվեցին, ոմանք էլ գրեթե ճիշտ պատասխանեցին, դե ոմանք էլ ինձ շատ փայլուն մտքեր տվեցին։ Եվ չնայած նրան, որ որոշ ինձ չսիրող, սակայն իմ էջին պարտաճանաչ հետևող բլոգերներ փորձեցին գողանալ ձեր տված փայլուն մտքերը ինձ, միևնույն է, ես իրագործելու եմ։ Այսպիսով, քանի որ իմ էջը ունի արդեն 3000 հետևորդ եւ ավելի, եւ որի համար շատ շնորհակալ եմ բոլորիցդ, ես կազմակերպում եմ մեծ մրցույթ, եւ հաղթողը լինելու է 3 հոգի մեկի փոխարեն, եւ կարծում եմ ժամանակն է մրցույթի կանոններին ծանոթանալու։ Առաջին պարտադիր կանոնն այն է, որ պետք է լինեք իմ YouTube-յան էջի հետևորդը։ Երկրորդ պայմանը՝ այս հոլովակը պիտի տարածեք ձեր Facebook-յան էջերում։ Եվ երրորդ ամենակարևոր պայմանը, որքան հնարավոր է շատ հետևորդ պիտի ձեռք բերեք իմ YouTube-յան էջի համար։ Կարող եք դիմել ձեր բոլոր ընկերներին, ծանոթներին եւ նրանք, ովքեր կդառնան հետևորդ, screenshot կանեն այդ հատվածը, նկարը կուղարկեն ձեզ, իսկ դուք ինձ։ Այն մասնակիցները, ովքեր որ առավելագույնս կհավաքեն հետևորդներ, նրանք կլինեն հաղթողները, լինելու է 3 հաղթող։ Եթե որևէ պայման խախտվեց կամ եղավ խարդախություն, մրցույթը չեղյալ կհայտարարվի։ Այսինքն, եթե որևէ մեկը կդառնա ինձ հետևորդ, նկարով կապացուցի, որ արդեն հետևորդ է, եւ հետո դուրս կգա հետևորդների ցանկից, այդ մասնակիցը դուրս կմնա։ Իսկ ինձ մոտ ցույց է տալիս ցանկացած հետևորդի մուտք ու ելք հատուկ ծրագրի օգնությամբ։ Եվ քանի որ հաղթողները ստանալու են հրաշալի նվեր, ես կապսոսայի, որ մրցույթը չեղյալ հայտարարվեր։ Իսկ մրցանակն է անվճար օնլայն դաս, որի համար կստանաք սերտիֆիկատ։ Այսինքն մասնակիցներից այն 3 հոգին, ովքեր որ կհաղթեն, ինձ հետ կանցկացնեն օնլայն դաս, եւ որի համար կստանան սերտիֆիկատ։ Հասցեն եւ հեռավորությունը բացարձակապես կապ չունի։ Սերտիֆիկատները ձեզ են ուղարկելու փոստի օգնությամբ։ Դե ինչ, բոլորիդ մաղթում եմ առողջ մրցակցություն։ Մրցույթի արդյունքները ես ձեզ կհայտնեմ սեպտեմբերի 10-ին, այնպես որ ես հայտարարում եմ մրցույթը սկսված եւ ասում եմ մինչ նոր հանդիպում։ Առայժմ Oh, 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 oh